Հույս ունեմ՝ Հայաստանից դեպի Ադրբեջան արտահանում կլինի՝ Փաշինյան։ Հույս ունեմ՝ այդ քայլերը տեղի կունենան՝ Փաշինյանը խորհրդանշական քայլերի վերաբերյալ Էրդողանի հայտարարության մասին։ Սարսափելի կլիներ, եթե Հայաստանի և Ադրբեջանի միջև պատերազմ սկսվեր, բայց մենք դա կանխեցինք՝ Ռուբիո։ Մենք չենք ոտնահարում ուրիշների իրավունքները և թույլ չենք տալիս ոտնահարել մեր իրավունքները՝ Էրդողանը Նեթանյահուի հայտարարության մասին։ Դամասկոսում ձերբակալվել է Իսլամական պետության առաջնորդներից մեկը։ Տաջիկա-աֆղանական սահմանին զինված բախում է տեղի ունեցել, կան զոհեր։ Պուտինը շնորհավորել է Թրամփին Սուրբ Ծննդյան կապակցությամբ, հեռախոսազրույց նախատեսված չէ՝ Պեսկով։ Աշխարհի քրիստոնյաների մի մասը նշել է Սուրբ Ծնունդը։ Հռոմի պապը քարոզի ընթացքում խոսել է անօթևանների վիճակի և պատերազմների պատճառած ավերածությունների մասին։